2023 թվականի նոյեմբերի 24-ին դպրոցի մի հավաքարար քայլում էր դատարկ միջանցքով, մի վայրով, որտեղ մյուս աշխատակիցները չէին սիրում գտնվել գիշերային հերթափոխի ժամանակ։ Այն ավագ դպրոցը, որտեղ նկարահանվել այս տեսանյութը, չի թույլատրում աշակերտներին որոշակի ժամից հետո միայնակ մնալ այդ միջանցքում, եւ դա պատահական չէ։ Այս դպրոցը կառուցվել է հին գերեզմանատան վրա։ Դպրոցի տարբեր հատվածներում կարելի է տեսնել հին գերեզմանատան լուսանկարներ, այդ թվում երբեմնի տապանաքարերի բեկորներ, որոնք պահպանվել են։ Հավաքարարները պնդում են, որ այս վայրը ուրվականներով լի է։ Մի գիշեր դպրոցի մի հավաքարար որոշում է տեսանյութ նկարել մի տարօրինակությամբ բախվելուց հետո, սակայն նկարահանումների ընթացքում տեղի է ունենում մի բան, որը մահու չափ սարսափեցնում է նրան։ Սա նրա տեսանյութն է, դիտեք։ Լավ, ուղղակի ուզում եմ իմանաք, որ այս դպրոցը կառուցվել է գերեզմանատան վրա։ Չգիտեմ, դա օգնում է իմ վիճակին, թե ոչ, բայց նախկին հավաքարարները, որոնք այստեղ են աշխատել, միշտ ասում էին, որ ամեն գիշեր ինչ-որ բան է տեղի ունենում։ Ինչ-որ սարսափելի միստիկ բան, պարանորմալ, ինչպես ուզում եք անվանեք։ Ես դրան չէի հավատում մինչև այս գիշեր։ Ես այստեղ էի մաքրում, քանի որ մի խումբ աշակերտներ խնջույք էին արել։ Բայց այն, ինչ ինձ խելագարեցնում է, հենց սա է։ Անկախ նրանից, որտեղ եմ կանգնում կամ ինչ եմ անում, այն պարզապես հետևում է ինձ։ Քո գործն արա, հիմար փուչիկ։ Հիմա արդեն քեզ տեսախցիկն է նկարում։ Տեսնում եք։ Ոչ, ոչ։ Տեսնում եք։ Այն պարզապես միշտ հետևում է ինձ։ Չէ, ես չեմ կարող։ Երբ հավաքարարը դուրս է գալիս դասարանից, կարմիր փուչիկը սկսում է հետևել նրան։ Սակայն դեպքը ավելի տարօրինակ է դառնում այն պատճառով, որ մյուս փուչիկները մնում են իրենց տեղում, մինչ այդ մեկը շարժվում է։ Լիովին անհանգստացած նա դանդաղ հետ է քայլում և հանկարծ ֆիքսում է սա։ Չէ, ես չեմ կարող։ Կադրում հայտնվում է մութ կերպար։ Այդ խորհրդավոր ուրվագիծը երևում է 1 վայրկյանից էլ պակաս և թվում է ամբողջ արագությամբ վազում է միջանցքով։ Այն անհետանում է աչքից փախչելով։ Միայն սա բավական էր, որ հավաքարարը անմիջապես ավարտեր իր հերթափոխը։ Հետագայում որևէ նոր տեղեկություն չի հայտնվել։ Բացի մի տեսանյութից, որտեղ նա ասում է, որ այժմ վախենում է միայնակ աշխատել։ Ուրվական լինի թե ոչ, այդ դեպքը շարունակում է պտտվել նրա մտքում։ Ինչպես ասել եմ, ես այստեղ այլևս ոչ մի բանի չեմ դիպչի։ Չգիտեմ, դուք տեսնում եք դա։ Այո, ես չեմ կարող։ Ես դա չեմ անելու։
Այսպիսով, ինչն էր իրականում ֆիքսել տեսախցիկը։ Լրացուցիչ տեղեկությունների բացակայության պայմաններում այս հարցը մնում է անպատասխան։ Իսկ հիմա եկեք տեղափոխվենք մի տուն, որտեղ մի դայակ խնամում է մի աղջկա, որին կարելի է տեսնել խաղալիքներով խաղալիս։ Տեսանյութը նկարահանվել է, քանի որ ավելի վաղ այդ 5-ամյա երեխան ասել էր մի շատ սարսափելի բան դայակին։ Նա նկարահանում է, որպեսզի ֆիքսի նրա խոսքերը։ Ինչ էր ինձ ասում քո տիկնիկի մասին։ Երբ ես պահմտացի եմ խաղում տիկնիկիս հետ, նա շարժվում է։ Շարժվում է։ Այո, Այդ տիկնիկը։ այո, You said it moves? Այդ դու ես նրան շարժում։ ոչ, Երբ է այն շարժվում։ երբ մենք պահմտացի ենք խաղում։ Այս սարսափելի տեսք ունեցող տիկնիկը ըստ երեխայի կենդանանում է միայն պահմտոցի խաղի ժամանակ։ Քանի որ երեխան ընդամենը 5 տարեկան է, կարելի է ենթադրել, որ դա պարզապես երևակայություն էր։ Սակայն դա չխանգարեց դայակին ստուգելու ճշմարտությունը։ Հետաքրքրված, նա սկսում է պահմտոցի խաղալ և այդ ամենը նկարահանում է։ Աստված իմ, Սեյդի, վախեցրիր ինձ։ Ավելի լավ է շունը վախեցնի, քան ուրվական տիկնիկը։ Բարեբախտաբար, տիկնիկը այդպես էլ չշարժվեց։ Թեև թվում էր, որ այդ գիշեր ոչ մի արտասովոր բան տեղի չունեցավ։ Ավելի ուշ տեղի ունենում մի բան, որը սարսափեցնում է դայակին մինչև ոսկորները։ Նրա խոսքով երեխան արդեն քնած էր, երբ նա նկատում է սա։ Շունը անշարժ նայում էր տիկնիկին։ Ինչու ես հիմա դա անում։ Շունը մի քանի րոպե շարունակ չի դադարում նայել տիկնիկին։ Ավելի տարօրինակն այն է, որ նա դա անում է հեռվից։ Կարծես վախենում է մոտենալ։ Հաշվի առնելով երեխայի խոսքերը, այս տեսարանը դառնում է իսկապես սարսափելի։ Սակայն մի քանի ժամ անց տեսախցիկը ֆիքսում է շատ ավելի սարսափելի մի բան։ Դայակը քնած էր սենյակում, երբ հանկարծ սենյակից թույլ ձայն է լսվում։ Հիշեցնեմ, տիկնիկը հենց այնտեղ էր։ Նա արթնանում է և սկսում է նկարահանել։ Ահա թե ինչ է նա ֆիքսում։ Տարօրինակ կերպարով խաղալիքներից մեկը ինքն իրեն միանում է, իսկ նրա կողքին երևում է տիկնիկը։ Սկզբում թվում է, թե այն նույն դիրքում է, բայց հետո ոչ։ Եթե ուշադիր նայեք, կտեսնեք, որ տիկնիկը սկսում է ինքնուրույն շարժվել։ Նա դանդաղ բարձրացնում է գլուխը, կարծես փորձում է նայել տեսախցիկին, ապա հանկարծ ընկնում է։ Դայակը, որն արդեն բավականին շատ էր տեսել, վախեցած փախչում է տնից։ Իսկ տիկնիկը, ինչպես երևում էր, կենդանացել էր։ Թեև այս դեպքի շարունակություն չկա, կարելի է պատկերացնել, թե ինչ զգացողություն ուներ դայակը։
Չեմ էլ ուզում պատկերացնել, թե ինչ ապրումներ են ունեցել այս աղջկա ծնողները, ովքեր հետո տեսան այս հոլովակը։ Արդյոք դա իսկապես ֆիքսել էր պարանորմալ երևույթ, թե կա ավելի տրամաբանական բացատրություն։ Հնարավոր է, այս տեսանյութը պարզապես մնա չբացահայտված առեղծված։ Մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը։ Նմանատիպ եւ այլ հոլովակները բաց չթողնելու համար բաժանորդագրվեք ալիքին։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ թողարկման ժամանակ։